Արմեն պրեսը էմը գրում է, որ Ֆրանսիայի նախագահ Նիկոլա Սարկոզին հրեաների աջակցությունն է խնդրել 1915 թվականի հայոց ցեղասպանության ժխտումը քրեականացնող օրինագիծը պաշտպանելու համար։ Ֆրանսիայի նախագահ Նիկոլա Սարկոզին հրեաների ներկայացուցչական խորհրդի հետ ավանդական ճաշկերույթի ժամանակ իր խոսքում հույների և հայերի ցեղասպանության մասին խոսել է նույն համատեքստում։ Սարկոզին կրկին խոսել է հայկական օրինագծի ընդունման մասին և նշել, որ Թուրքիան ևս պետք է ընդունի պատմական իրողությունը։ Հայնյուզեմը վկայակոչելով ժողովուրդ օրաթերթը գրում է, որ ՀՀԿ-ական Հերմինե Նաղդալյանը ԵԽԽՎ նստաշրջանի ժամանակ կողմ է քվեարկել թուրք պատգամավորների պահանջով հայերի համար վտանգավոր ձևակերպում ստացած բնակչության բռնի տեղաշարժումը որպես մարդու իրավունքների խախտում բանաձևին։ Թուրքերն առաջարկել են, որպեսզի Հայաստանն ու Թուրքիան բացեն իրենց արխիվները և պատմաբանների հանձնաժողով ձևավորեն բնակչության տեղահանման շուրջ վեճերը պարզելու նպատակով։ Քվեարկությանը ձեռնպահ են եղել Դավիթ Հարությունյանն ու Արմեն Ռոստամյանը, իսկ Նաիրա Զոհրաբյանը դեմ։ Առաջին ԵՄ-ը գրում է, որ Վրաստանում գործնականում վերացել է հայկական սուրճի պահանջարկը։ Այս մասին հայտարարել են սուրճ ներգրող մի շարք ընկերություններ։ Նրանք դա պատճառաբանել են հայկական սուրճի ցածր որակով և գնով։ Չարուզի ընկերության ներկայացուցիչը հայտարարել է, որ վրացի սպառողներն արդեն վաղուց չեն գնում հայկական սուրճ և նախապատվությունը տալիս են եվրոպական արտադրանքին։ Վրացական թեմի ընկերության հիմնադիր Թեմուր Միկելաձեն հայ արտադրողներին մեղադրում է սուրճի արտադրության ժամանակ ոլոր գործածելու մեջ։ Միկելաձեի խոսքերով սուրճի արտադրության մեջ ոլորի կիրառումը 30%-ով նվազեցնում է դրա ինքնարժեքը։ Մեդիամաքսը ՄՀ հայտնում է, որ Եվրասիական զարգացման բանկի վարչության փոխնախագահ Սերգեյ Շատալովն ասել է, որ Հայաստանի Հանրապետության կառավարությունը ուսումնասիրում է Եվրազես հակաճգնաժամային հիմնադրամից վարկի ներգրավման այլ ընտրանքը։ Նաիրիտ գործարանի վերականգնման նպատակով Հայաստանը 400 միլիոն դոլարի հայտ է ներկայացրել մեզ Նաիրիտ գործարանի վերականգնման նպատակով։ Սակայն Հայաստանի Հանրապետության կառավարությունը մտահոգված է իր պարտքի բեռի չափով եւ այդ պատճառով ներկայումս ուսումնասիրում է վարկի այլ ընտրանքները, մասնավորապես նախագծում ռազմավարական ներդրողի ներգրավման հնարավորություն, ասել է Շատալովը։ Բադուեի մի խմբագրականն այսօր Երևանում տեղացող Արադյան մասին է։ Կայքը գրում է, որ Երևանն անհետանում է ձյան տակ և ձնածած քաղաքի լուսանկարներ տեղադրել։ Հեղինակը գրում է, որ քաղաքի անգամ ամենաաշխույժ փողոցները գրեթե դատարկ են և վարորդները խուսափում են դուրս բերել իրենց ավտոմեքենաները։